Տիրայր Մուրադյան հետ, պարոն վարչապետ, իմ հարցներն էլ վերաբերվում հովանավորչությանը եւ կոռուպցիոն դրսեւորումներին 2021 թվականին հունական Միկոնոս կղզում հանգստանում էին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, պատգամավորներ Էդուարդ Աղաջանյանը եւ Հրաչի Հակոբյանը, իրենց այդ հանգստի ուղեկցումը այդ ժամանակ Վիվարոն ընկերության սեփականատեր գործարար Վիգեն Բադալյանը, նրանց վերադարձից ամիսներ հետո Երևանի կենտրոնում հյուսիսային պողոտայում Վիգեն Բադալյանի եղբորորդին ձեռք է բերում պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանի կասկածելի ծագում ունեցող շքեղ բնակարանը, դրանից ամիսներ հետո Բադալյան եղբայրները Հայաստանում բանկ շահագործելու լիցենզիա են ստանում, դրան զուգահեռ նրանք հիմա Երևանում ապորինի տերմինալներ են տեղադրում։ Ես ուզում եմ իմանալ ձեր գնահատականը, դուք այստեղ հովանավորչության կամ կոռուպցիոն ռիսկերի ինչ-որ տարեր տեսնում եք, թե չեք տեսնում, և թե պետք է գա այն ժամանակը, երբ Հայաստանում իշխանություն փոխվի, որ միայն այդ պայմաններում հնարավոր լինի այս հանգամանքներին իրավական պատշաճ գնահատական տալ։ Դուք մոռացաք մի շատ կարևոր փաստ նշել, որը կլրացներ ձեր հարցը։ Հայաստանի Հանրապետության ընդունված օրենքներով և կառավարության որոշումներով Հայաստանի Հանրապետությունում շահումով խաղերի բիզնեսի գովազդի վրա դրվեց սահմանափակում, այսինքն գովազդը արգելվեց, դրան գումարած շահումով խաղերի հարկերը հարկային նոր հավելումներ առաջացան, և պիտի որ տեղյակ լինեք, որ ձեր կողմից հիշատակված ընտանիքը հենց այդ բիզնեսի ամենախոշոր շահառուներից մեկն էր, և հետևաբար եթե լիներ հովանավորչություն, այդ ուրիշ բան էլ է տեղ ունեցել, բացի այդ հիմա խաղադրույք կատարելը այդքան հեշտ չի, ինչքան նախկին, և մենք այսօր տեսնում ենք, որ խաղադրույքների ոլորտում սենց շատ լուրջ անկում կա, և Վիգեն Բադալյանը իր և նրա ընտանիքը Հայաստանի ամենահարուստ մարդկանցից են եղել, կամ գուցե ոչ ամենահարուստ, բայց որ բիզնես են ունեցել 2018 թվականից շատ առաջ, և մենք մեր քաղաքականության մեջ մարդկանց բիզնեսները փակելու քաղաքականություն երբեք չենք որդեգրել, բայց մյուս կողմից էլ հիմա դուք ասում եք Էդվարդ Աղաջանյանը, չգիտեմ որ կղզում է հանգստացել, կներեք Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիներ այդ նույն տեղը հանգստանում են, և դա ինչ հարցը այստեղ խոշոր գործարարի ուղեկցությամբ հանգստանալն է, և հետագայում խոշոր գործարարի ընտանիքին պատկանող բիզնեսների զուգահեռ աճը, դուք այստեղ կապ չեք տեսնում։ Եթե դուք տեսնում եք, ես որևէ սահմանափակում չեմ տեսնում, որ մենք դա նաև ձեր մասնակցությամբ հետաքննենք, եթե դուք տեսնում եք հիմնավորումներ, ասեք, ես օրինակ գիտեմ, որ ձեր նշած մարդիկ, նույն Ալեն Սիմոնյանը, և Ալեն Սիմոնյանը Վիգեն Բադալյանի հետ ինձ ծանոթացրել է 2011 թվականին իմ բանտից դուրս գալու, պատահական փողոցում ենք տեսել, բանտից դուրս գալուց մի շաբաթ հետո, այսինքն եթե դուք ունեք տեղեկություն, ես սենց ասեմ, իր ազգային ժողովի նախագահ Հայաստանի Հանրապետությունում բարեբախտաբար թե դժբախտաբար ոչ մեկին չի կարող հովանավորել, ինչ լծակ ունի ազգային ժողովի նախագահ, կարող հովանավորի վարչապետ, կարող հովանավորի գործադիր, ես գիտեմ, որ ես ոչ մեկին չեմ հովանավորում, և բոլորը գիտեն, և չկա հակառակ ապացույց, չի կարող գոյություն ունենալ հակառակ ապացույցով փաստ, ես չեմ կարող մարդկանց ասեմ ձեր 30 տարվա կամ 20 տարվա ընկերներին մի բարևեք,
Այսինքն կարող եմ ասել, բայց դա անհետեթություն կլինի, որ կասեմ իրանք այդ այսինքն նկատի ունեմ այն չի, որ վերանս կապածա չեմ կարող ասել. Այսինքն հովանա, ես պետք է հովանավորեմ. Ես գիտեմ, որ ես ոչ մեկին չեմ հովանավորում. Մնացածը, եթե կան այլ փաստեր, ես ոչ մի սահմանափակում, ես ձև չեմ անում. Ես ուղիղ բաց անկեղծ ասում եմ, ոչ մի սահմանափակում չեմ տեսնում, որ որևէ հարց դուք անձամբ կարող եք ձեր հիմնավորումները ներկայացնել. Որևէ ես ասում եք բանկ եմ բացել. Հայաստանում, ես գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետություն 2022 թվականին ես աստիկ կիսատ մնա, գործարարը, բիզնեսը ինքը ամփոփում է արդյունքները, թե իրանք 2022 թվականին ինչքան շահույթ և եկամուտ են ունեցել, և իրանք իրանց աշկերին չեն հավատում. Եվ սա փաստ է, և սրա պատճառներից մեկը հենց հովանավորչության բացակայությունն է, որովհետև ոչ մեկ չի գնում, ասում ձեր աշխատացի 10% կամ 5% պետք է մեզ տա, կամ կեսը, կամ չգիտեմ ինչ, կամ մենք ձեզ հետ փայ պտի մտնենք։ Հերողություն եմ խնդրում հարց տալու իրավունքը չարաշահելու համար, բայց պարոն վարչապետ, այդ ընտանիքը կարողացել է քրեական գործով անցնող գույք ձեռք բերել, այդպիսի մի ուրիշ պատմություն մոնումենտի առանձնատներում կա, այդպես սովորական մի գործարար կարող է գնալ քրեական գործի նախաքնությամբ անցնող քրեական գործի արգ ու վաճառք անել, սեփականություն ձեռք բերել։ Ես ավելին ասեմ, այդ ուրիշ թեմա է, Հայաստանում եղել է դեպք, երբ որ հետախուզվող մարդը օդանավակայանով և գնացել դուրս է եկել հանրապետությունից հեռացել է, փախել է փաստացի։ Այդ առիթներով պետք է քրեական վարույթ տեղի ունենա, թե ինչու է այդպես ստացվել։ Այդտեղ ես չեմ կարող ոչ իման ասել։ Այդտեղ կարող է լինել ինչ-որ բան, որ ունենք չի, կարող է լինել, ինչի կալանքի տակ չի եղել այդ գույքը, եթե քրեական գործով անցնում, եթե կալանքի տակը եղել, ոնց է, որ դա վաճառվել է, բայց դու կարող եք 100%-ով համոզված լինել, որ ազգային ժողովի նախագահ կամ պատգամավոր լծակ չունի դա անելու։ Լծակ չունի դա անելու, դա կարող էին, եթե անեին, կարող էին անել ուրիշները, և ես որևէ սահմանափակում չեմ տեսնում, որ ընդհակառակը, այդ դեպքերը պետք է քննվեն, այդպիսի դեպքեր, ես ձեզ կարող եմ թվարկել, կաշառակերության դեպքեր, ես ձեզ կարող եմ թվարկել ապօրինության դեպքեր, բայց դա ինչ ա նշանակում, ձեր ասացի եզրակայությունը ինչա, որ Վիգեն Բադալյանը Հայաստանի Հանրապետությունում արտոնյալ է, բացառված է, չի կարող այդպիսի բան լինել, ում անունն եք ուզում տվեք, որպես արտոնյալ և հովանավորյալ, չի կարող լինել այդպիսի բան, ուղիղ ասում եմ, չի կարող լինել այդպիսի բան, հիմա չստացվի, որ Վիգեն Բադալյանին վերցրինք դրինք անիմաստ, բայց ոչինչ, չի կարող լինել այդպիսի բան, կարող են լինել ապօրինություններ, կարող են լինել, այդ ապօրինությունները իմ իմացությամբ, չեն կարող լինել, հետևաբար կարող են դրանք քննվել և պարզվելու դեպքում, արդյոք կհետևի պատասխանատվություն, միանշանակ, բայց դա էլ ձևի համար չի լինի աղմուկ աղաղակի, որ այ պատասխանատվություն չգինեմ, ի վերջո բան կա, կա օրինականություն, կա դրամ, ձեր հարցը հովանավարության մասին է, հովանավարության արգասիքային այն է, որ մարդիկ կան, որ արտոնյալ են, բացառված է, չնայած ասեմ ձեզ իրականության մեջ, տեղերում, իրավիճակներում, ես չեմ բացառում նաև նման օրինակներ, օրինակ մենք բանի շատ լուրջ պայքար ենք տանում քրեական ենթամշակույթի դեմ, բայց մենք այսօր նաև տեղեկություններ ունենք, որ քրեական ենթամշակույթը ներկայացնող շատ մարդիկ կարողանում են իրանց համար, չգիտեմ սպառնալիքների, չգիտեմ կաշառքի, չգիտեմ այլ ձևերով, իրանց համար որոշակի արտոնյալ պայմաններ ստեղծել, բայց դուք կտեսնեք, որ այդ ամեն ինչը կունենա արձագանք, դու պետական մարմիններում, ես ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում համակարգային կոռուպցիա չկա, այսօր եմ ասում, բայց դա չի նշանակում, որ պետական համակարգում կաշառակերություն չկա, իհարկե կա,
Մենք ենք անդադ մեր մարմիններն են, չէ՞, բացահայտում, ձերբակալում, քրեական գործեր հարուցում։ Այսօր իմ կողմից նշանակված քանի մարդ կա կալանքի տակ կամ որպես մեղադրյալ գործերով անցնում։ Չէ՞, ձեր կարծիքով դրա պատճառն էնա, որ ես իրանց վատ եմ վերաբերվել կամ վատ եմ վերաբերվում։ Ոչ, բացարձակապես։ Դրա պատճառն էնա, որ մենք, ես համարում եմ, որ սկզբունքը պետք է գործի։ Ընդ որում ասում եմ, ես այն կարծիքին էլ չեմ, որ ինձնից սկսած որևէ մեկը սխալական է։ Դա ներողություն, անսխալական է։ Բայց կան իրավիճակներ, որոնք տարբեր են։ Կան իրավիճակներ, որոնք, այսինքն կա գիծ, այդ գիծը օրենքն է, օրինականությունը, մարդկանց, քաղաքացիների նկատմամբ մեր պատասխանատվությունը, որ մեր վրա դրված պարտականությունը, եւ այդ պարտականությունը պետք է կատարել։ Այդ պարտականությունների մեջ նրբություններ կան, որոնք, ասենք, էլի անընդհատ բան անվում, շահարկվում, քննարկվում եւ այլն եւ այլն։ Օրինակ ձեր ասացի ինչ նկատի ունեմ։ Մենք անընդհատ դատավոր, անընդհատ չէ, բայց այս վերջին 4.5 տարվա ընթացքում դատավորների աշխատավարձը մի քանի անգամ բարձրացրել ենք, որը մեզ շատ մեծ քննադատության բան է տալիս, բայց մենք շարունակելու ենք։ Ուզում եմ մեզ գլխից իմանալ, որ շարունակելու ենք դատավորների աշխատավարձերը բարձրացնել։ Եվ դա ձեր ասած հարցի լուծումը արմատական, որ դուք ինձ չհարցնեք։ Դատական համակարգ լինի այնպիսին, որ մենք բոլորս ենք համստայենք այդ դատական համակարգին, որ իմանանք, կա արձագանքելու դեպք, ուրեմն կարձագանք է, եթե չեն արձագանքել, ուրեմն կամ դեպք չկա, կամ իրանք դեռ բավարար չափով տեղեկություն չունեն, այսօր չեն արձագանքել, վաղ կարձագանքել։ Հայաստանի Հանրապետությունում ես ձեզ ուղիղ առանց սեթևեթանքի ասում եմ, չեն կարող լինել արտունյալներ, չկան, բացառված։ Սա չի նշանակում, որ բանա, բոլորի հնարավորությունները հավասար են։ Այն առումը, որ չգիտեմ, մեկը ավելի տաղանդավոր է, մյուսը պակաս տաղանդավոր է, մեկը ավելի շատ միջոցներ ունի, մյուսը պակաս միջոցներ ունի, բայց Հայաստանի Հանրապետությունում հովանավորներ չկան։ Այդ էլի վերաբերում է հարցերից մեկը, վերաբերվում էր, որ ես ինչը բան ասրահում, տենդեր ասրահում, բոլորն են շահում։ Ով, իսկ ով կա, որ չի շահում։ Մենք ենք շահում, մենք մեր կապիտալ ծախսերը չենք հասցնում իրականացնենք։ Ինչի կապիտալ ծախսը մենք ասում ենք, որ մենք ուզում ենք կառուցենք ճանապարհ։ Մասնավորը գալիս մրցույթին մասնակցում է, և շահում է, և իր գումարը ստանում է, իր շահույթը ստանում է, և այն, և այդպես շահում է։